Հոկտեմբերի 16-ին Սևանի Նորիկ Դագարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցում անցկացվեց մանկապատանեկան մարզադպրոցների ծանրամարտի ամենամյա մրցաշար։ Մրցում էին Երևանի, Բաղրամյանի, Վանաձորի և Սևանի մարզադպրոցների ծանրամարտիկները մինչև 15 և 15-ից 20 տարիքային խմբերում։ Ամեն տարի պետական բյուջեի հաշվին մենք անցկացնում ենք մրցումներ, որտեղ մասնակցում են մոտ 200 աշակերտներ և ֆինանսավորումը կատարում է պետական բյուջեի հաշվի, որը ֆինանսավորվում է սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության կողմից։ Քանաբես ծանրամարտում գոյություն ունի 8 քաշային կարգ, բայց մենք մոտավորապես 13 քաշային կարգում ենք անցկացնելու մրցումները, որտեղ կան 30 կիլոգրամ մարզիկներ, 40 կիլոգրամ քշիր ունեցող մարզիկներ, և ուզում եմ, որ այստեղից բոլորը վերադառնան իրենց տուն և դիպլոմներով և մեդալներով։ Ժամանակին մեր մարզադպրոցում Հայաստանի Հանրապետության ծանրամարտի առաջնություններ ենք անցկացրել, երկար ժամանակ միջոցառումները մեր մոտ չեր անցկացվում, մեր համապատասխան պայմանները չունենալու հետ կապված, այս վերջերս համագործակցելով Երևանի մարզադպրոցի տնօրենի հետ, Օքսեն Միրզոյանի հետ, որոշեցինք, որ պատանիների և փոքրահասակների առաջնությունը անցկացնենք մեր քաղաքում։ Այսօր մեր Սևանի մարզադպրոցի դահլիճում աշխատում են 4 մարզիչ, երեխաները մասնակցում են բարձրակարգ միջոցառումների։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև կազմակերպիչներին։ Մրցաշարի գլխավոր մրցավարն էր ծանրամարտի միջազգային մրցավար Լևոն Ժալյանը։ Մրցաշարի նպատակն էր բացահայտել ծանրամարտի մարզիչների աշխատանքը, նպաստել Սևանում հայկական ծանրամարտի զարգացմանը և բացահայտել նորանոր չեմպիոնների։ տասյոթից միջև 20 տարեկաներ, սա մեր աշխատանքի արդյունքն է տարեվերջին, գոնե կտեսնենք ինչ արդյունքներ ունենք, և այսօրվա միջոցառումը պետք է առաջին քայլն է, որ սկսելու ենք, այսօր բացումը կարծում եմ արդեն մոտ 80 աշակերտներ գրանցվել են այս մրցմանը մասնակցելու համար։ Շնորհակալ եմ պետությանը, որպեսի ավելի կուզենա, որ ուշադրությունը ավելի մեծ լինի, կնապատվեն գումարի չափերը, որպեսի ավելի շատ երեխաներ կարողանան մասնակից լինել։ Նման մոտեցումը պետության կողմից մենք շատ գնահատում ենք և շնորհակալ ենք։ Մրցաշարին չէին մասնակցում Եվրոպայի և աշխարհի առաջնությունների մասնակիցները, նրանք պատրաստվում են տարեվերջին մասնակցել Եվրոպայի 20 և 23 տարեկանների առաջնություններին։ Մեծ հնարավորություններ ենք ունեցել, մեր ժամանակների ընթացքում Եվրոպայի չեմպիոն ենք ունեցել, աշխարհի փոխ չեմպիոն ենք ունեցել, և Եվրոպայի մրցանակակիրներ այժմ կա Աղամալյան Վահանը, Մեգնելույա Դանյա մասնակցելու Եվրոպայի առաջնությանը։ Այնպես որ պատրաստ ենք մեր Սևան քաղաքի պատիվը բարձր պահելու, պահերենք և կպահենք մինչև վերջ։ Քաղաք Սևանից եմ, երկրորդ անգամ չստացվեց, բայց կշարունակեմ, կպարապեմ, մրաստեմ մեծ բարձունքներին։ Գրավել եմ 3-րդ տեղը և կուզեմ գրավել ավելի բարձր տեղը ու շնորհակալ եմ բոլոր կազմակերպիչներին։ 69 կիլոգրամ քաշային կարգում գրավեցի 3-րդ տեղը ու այդ պատճառով իմ մարզիչներին եմ շնորհակալությունս հայտնում Յուրա Սարգսյանից և Արամ Անդրիկյանից։ Մրցաշարի հաղթողները 15-ից 17 և 17-ից 20 տարիքային խմբերում ընդգրկվածները պարգևատրվեցին մեդալներով և հավաստագրերով։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամաուր։